Հայ, տղես եկավ բանակից։ Տղես է, տղես։ Հայ, տղես հայք եկավ, վերջ եկավ։ Հայ, ոնց ամի հարե բանը սովը տնակ ես ընդիղ պայն։ Նա ճաշ դիրերը խնութի սովաց կրնը։ Բարով խերով ծառայր եկար, հիմա եկել է ժամանակը ամուսնանաս, բալաջան։ Նենց հարմար աղջիկ կա, զորամաս նամակ գրող ուներ։ Հա, պապ ջան, կա։ Ինչ ասա։ Էս վերևի հարևան Սիրուշի աղջիկն է։ Լուսան, Հա, հեչ լավ բան չասեցիր։ ինչի պապ։ Ամբողջ օրը աշխատում էի։ Հետո հոգնած գալիս էի տուն, տենում էի Սիրուշի մարդը տանը չի, մնում էի իրանց տանը գիշերային սմեն էի աշխատում, բալաջան։ Ասածս ինչա, որ Լուսոյի հետ չես կարա պսակվես, որովհետև Լուսոն քեզ քուր ա գալի։ Չհասկացա զորամասել ուրիշ նամակ գրող չկար։ Չէ, էլի աղջիկ կա։ Ինչա՞ց է։ Այս մեր դեմի հարևան Չինարի աղջիկն է։ Բալաջան, հեչ լավ բան չասիր։ Ինչի պապ։ Ամբողջ օրը աշխատում էի։ Դե գիտես այն ժամանակ էլ աշխատասիրությունը խրախուսվում էր։ Հոգնած գալիս էի տուն, տենում էի այդ մեր հարևան Չինարես տանը լիքը աշխատելու բան կա։ Ստիպված մնում էի իրանց տանը աշխատում էի։ Դու Վարդուշիկի հետ չես կարող ամուսնանաս, որովհետև Վարդուշիկն էլ ա քեզ քուր գալի։ Պապ իսկ են առաջի արգի Նազիկենց աղջիկը։ Էլի նորից է նույն աշխատասիրության պահն է։ Տղա ջան, դու դրան մի լսի, ում հետ ուզում ես ամուսնացի, այդ աղջիկները քո քույրերը չեն։ Էդ ինչի որ։ Որովհետև տղա ջան, ջահել ժամանակ ես էլ նենց ոչինչ աշխատասեր աղջիկ էի։